սխալ ինֆորմացիա չգնա, պարոն Սիմոնյան, այսինքն դուք կմերժեք, որ մինչև 17-ը այս հերթական դիտերի ընթացքում, ասենք 6-ից 30-ը, իսկ ինչի պետք է չմերժենք, իսկ ինչի պետք է չմերժենք, կարող եք մեկ պատճառ ասել, երկու չէ, մեկ պատճառ կարող եք ասել, որովհետև տարին մեկ իրանք մարդ պետք է փոխեն, գան նորից նույն բանը ասեն, նույն բանը ասեն։ Ասում են կառավարության ծրագիրը տապալել եք։ Դա իրենց չի վերաբերվում, կառավարության ծրագիրը տապալել ենք, թող կառավարությունը հարստան։ Արցախահայությանը տեղահանել եք։ Ատեսել եմ այդ Արցախահայության падգամավորների, որոնք որ ընդեղ են, իսկ Արցախահայությունը գլոբալ առումով մենք այնքան ենք օգնել, թե միջև Արցախում իրանց կողմից իրականացված այդ որ հանձնեցին Արցախը, թե միջև այդ պահը, թե հետո երբ որ արցախցիները երկու օրվա մեջ 100,000-ից ավելի հայ արցախցի եկավ, մենք այնքան բան ենք արել եւ անում մեր կառավարությունը իրենց համար, որ թե միջև այդ չէինք անում Արցախը։ Իրանք մեզ կարան բոլոր մահկանացու մեղեքերի մեջ մեղադրեն, ինչը որ արել են, բայց իրանց օրակարգը չի փոխվել, հասկանում եք։ Այսինքն Ռուզանա ջան, այս խոսակցությունը մենք ունեցել ենք մի տարի առաջ, երկու տարի առաջ, երեք տարի առաջ, ոչ մի բան, լսեք, բացի նրանից, որ իրանք են առաջի դերակատարներին տենց հանում են, ասենք Ռոբերտ Քոչարյանն են անում, որ իբր Չերևա, Սերժ Սարգսյանն են անում, որ Չերևա, ասում են դուք մի եկեք, մի երևացեք, որտեվ մարդկանց մոտ Ղարաբաղի, Արցախի դրոշները բերել են, ստեղ դրել են, մի հատ իրանց միտինգների ժամանակ Արցախի դրոշ չեն պահում, որ հանգարցակի Ատենց ես եմ ասում, իմ աչքի առաջ, քանի արի մի հատ ընդհանուր գլոբալ նկարը նայենք, տեսեք քանի արցախցի, ոչ ուրիք արցախցիները իրանց մեջ, Կարնեջան, արի գնա նայ, սենց կարմիր, կարողանում ես կարմիր կլորական ես, կարմիր կլորակով այդ մեծ գլոբալ դրոշերը կնայես, նաև կնայես, որովհետև բացատրեմ, Եմ մենք ենք փակել, դա ձեր գնահատականն է, դա իրանց իշխանությունն է Արցախի հարցը փակել, երբ որ իրանք ստեղ Սերան Օհանյանը եւ մնացածը հենց ձեզ կվերջացնեմ, նոր հարցիդ կպատասխանեմ, այսքան ժամանակ չես նկատել, որ ես եմ հարցերին պատասխանում, այլ ոչ թե դու։ Շնորհակալ եմ, որ նկատել ես։ Ես կրկնում եմ, իրանք գնացին ուրախությամբ նշում էին, որ Արայիկ Հարությունյանը հեռացել է եւ մաղթում էին նույնը Հայաստանի Հանրապետությունը, 3 օրվա ընթացքում գնացին ամեն ինչ արեցին, որ Արցախի Հանրապետության գույության մասին վերանա։ Իսկ մեր դիրքորոշման մասին մի 100 անգամ արդեն խոսել ենք, կարող ես բացել, նախ կարելի են թող բացի մի հատ նաև ընդհանուր մեծ նկարի մեջ բոլոր միտինգների ժամանակ, քանի հատ Արցախի դրոշ կա, թե չէ, նկատի չունեմ փուճուրները, որ մարդիկ ուզած բերում են կանվրեկները գծած են, իսկ դու կնայես, կտեսնես, թե մեր դիրքորոշումը որն է եղել։ Ռոզանայաց վերջացնեմ, հետո ստեղ քո հետ խոսեմ։ Այս կառավարության հրաժարականի հարցը օրակարգ չի մտնի եւ չի քննարկվի, եւ դուք թողեք, որպեսզի օրենքի ուժով հունիսի 17-ին վերնաձեռնեն։ Ներթողնելով չէ, օրենքի ուժով ենթադրում եմ, օրենքի ուժով։ Չէ, հիմա իրենք ասում են, քանի որ սա հրատապ հարց է, թող խորհուրդը այսօր մտցնի վաղը մեկնարկելիք նիստերի օրակարգ։ Դա աբսուրդ է, իհարկե ոչ։ Դա այսինքն խորհուրդը կմերժի։ Դա ինչի՞ պետք է, բայց ասացի, մի պատճառ չկա դրա։ Այսինքն հիմա նորից եմ ասում, են ո՞նց էր հանրապետականների բանի ղեկավարի անունը։ Խմբակցյան, Վահրամ Բաղդասարյանով, Կարեն Ավաքյանով, այն մնացած հանրապետականով նույն պալատկի կբերել, նույն տեղը շարել են խորհրդացության։ Բայց իրենց մատնանշած խնդիրները, այսինքն որ ծրագիրը 21-26 թվականի տապալել եք, Լեռնային Ղարաբաղի հարցի ինքնորոշման իրավունքի պաշտպանություն եք խոստացել, բայց Արցախահայությանը տեղահանել եք, տարածքներ եք կորցրել ձեր կառավարությունը այս տարիների ընթացքում, սրանք այն հարցերը չեն, որոնք կարող են ստիպել կառավարությանը։ Ռոզանա ջան, միշտ, ընդհանրապես միշտ, բոլոր երկրներում, բոլոր կառավարությունների ժողովրդ լինում ինչ որ բաներ, որ մի քիչ այսպես է լինում, մի քիչ այնպես է, ինչ որ բաներ տեղի են ունեմ, ինչ որ բաներ տեղի չին ունեմ, առավել եւս մեր արագ զարգացող աշխարհում, երբ որ երրորդ համաշխարհային պատերազմն է, այսօր աշխարհում տեղի ունենում մի քիչ այլ հիբրիդային ձևով, մի քիչ այլ տարածքով, մի քիչ ուրիշ ֆորմայով, բայց այնուամենայնիվ երրորդ համաշխարհային պատերազմն է, դա փաստ է։ Այդ հարցը կարող է, այդ հարցին կարող է պատասխանել միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ընտրությունների միջոցով։ Ընտրությունները 2026 թվականին են։ Այս մարդիկ նույնիսկ իրենց սխալների վրա չեն սովորել, էլի եկել են, ասում են, հիմա իշխանությունը, որ դուք ժողովրդից ստացել եք 2021 թվին, տվեք Բարեկ Գալստանյանին, հրաժարական թող տա կառավարության, նոր կառավարություն ձևավորեք, էլի իշխանությունը, նոր վարչապետ, մենք մեր վարչապետի տեխնացիան ենք, ժողովրդի սատարումը ունեցող վարչապետ կա, այսինքն ով 10-20,000 մարդ հավաքի փողոցում, պետք է գա նոր վարչապետի տեխնացու առաջարկի, լուրջ եք ասում,
300,000 ձեն են հավաքել, մենակ երկու խմբակցությունը, մենակ երկու խմբակցությունը 300,000 ձեն են հավաքել։ Ես մարդկանց հաշվարկով չեմ զբաղվում։ Ես ասում եմ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության նման պահանջ չկա, երբ որ մարդիկ ուզում են բան փոխեն, իշխանություն փոխեն, իրենք գնում են ընտրություններով, իրենց տեղական ընտրություններով են փոխում, գնում են համապետական ընտրություններով են փոխում, այն ընտրությունները, որոնք որևիցե մեկի մոտ կասկած չի առաջացնում։ Այսինքն երկու տարի մեկ, հիմա Բագրատ Գալստանյանն է, հետո Վազգեն Մանուկյանն է, հետո չգիտեմ, այն մյուսին բերեն, այն մյուսին բերեն։ Եկեք տիկնոջը պատասխանենք ու անցնենք առաջ, խնդրեմ։ Բայց այն հարցը, որ վարչապետի տվեց, ուզում եմ ձեզ նորից տալ, բայց չէ կարող, չէ աչփակել, որ ոչինչ չի կատարվում, ինչ որ լուծում, ինչ որ ելք, դուք եք իշխանությունը, պետք է մտածեք, չէ կարող անտեսել այդքան մարդու, ընդդիմություն են։ Գիտեք, սկզբից լիովին կիսում էի ձեր կարծիքը, բայց հիմա շատ բացասական եմ տրամադրված, ես էլի հարգանքով եմ մոտենում այն մարդկանց, ովքեր գալիս են եւ ինչ որ բանից դժգոհում են, ես հարգանքով եմ մոտենում, կարծիք են, չեն կարող բոլորը նույն կարծիքը ունենան, բայց ներողություն եմ խնդրում, երբ որ արդեն ակնհայտ է դարել, որ դերակատարները կատարյալ նույնն են, կատարյալ, անուն առանուն որևիցե բանով չեն փոխվում, որևիցե բանով չեն տարբերվում, ես սա ռևանշիստ չէ, որ իշխանության կռիվ, աթոռա կռիվ գալ իրանց հին ունեցվածքը վերականգնելու փորձ եմ դիտարկում եւ կատեգորիկ եմ դրան վերաբերվում։ Կատեգորիկ, ես մարդկանց մասին չեմ խոսում։ Ես մարդկանց մասին չեմ խոսում։ Ոչ մի բանադրություն կլինի, մարդիկ եթե կորոշեն քաղաքացիական պայմանագիրը չի կատարել, էս կգնան կվերկեն այն ուժին, որը որ իրենց բանկ առաջարկի։ Իսկ ներողություն եմ խնդրում։ Իսկ ընդդիմությունը իր հայտարարած օրակարգի 1%-ը կատարելա, 0 Զրո, զրո, իրանք ինչի, ես ներ, նախ մի ռոպե, իսկ ով ասեց, որ երկիրը ավիրվում է, ձեր աշխատավարձը բարձրանում է, չէ միայն, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը աճում է, ներեգություն եմ խնդրում, մենք ավելի շատ զոհեր ունենք, քան միջև 2020 թվականը, այսինքն չակերտավոր խաղաղության, ինչա, հարգելիս, պատերազմի մասին եմ խոսում, էլի մենք ենք, 18 թվականից մենք ենք եղել, ու այո, 18 թվականից պատասխանատվությունը մեր վրա է, եւ մենք նրանց երբևիցե չենք խուսափել, բայց ասածս այն է, որ ասում ես, երկիրը ավիրվում է, որտեղ է ավիրվում երկիրը, ուզում հասկանամ, հլա եկեք գնանք Սարյան փողոց, տեսնենք ինչքան տուրիստ կա, եկեք մի հատ, ավիրվում է երկիրը, խնդիրը ունենում, հերթով, մի ռոպե, միշտ էլ անցնում են, մենք այդ փոխանակման, կարամ իրա հարցին պատասխանեմ, կարամ իրա, դիվերսանտ չի անցը, վստահ եք, որ դիվերսանտ, ծանոթ եք իրա հետ, անհայտացել է, զինվոր ադրբեջանցի, իսկ ինչ գիտեք, կարող եք էլա մեզ հանձնվել է, իսկ կարող է մոլորվել է, իսկ կարող է ու մենք գերի ենք վերցրել, ինչ գիտեք, ուզում հարցկանամ, կասեք որտեղից գիտեք, մի ռոպե, Որտև դա իմ որոշելիքը չի պաշտոնապես ասել, թե չասել, այսինքն ինչ լինի, լավ ենք, չէ՞ սովորել, որ երկիրը ավիրվում է, բայց պետությունը այնքան բաց եւ այնքան թափանցիկ է աշխատում, որ ես ձեզ պետքա գամ, ասեմ, գիտեք ինչ, այդ ադրբեջանցի դիվերսանտ եկել է, հələ ընթացքում էս ասել, պետական գախնիկ, բան գոյություն չունի, իսկ կլինի գործընկերոջը պատասխան, ոստիկանության մասին խոսեցիք, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ներվերի, այն Էվալա իրանց համբերությանը, որ ասենք այդ սադրանքներին իրանք դիմանում են։ Երբ որ պատգամավորները հայտարարում են, ասում են, ուզում են գնանք եւ իրենց ասում են, այո, դուք կգնաք, ուղղակի մի քիչ ժողովրդին խնդրեք հետ կանգնել, որ հնարավոր լինի ձեր մուտքը ապահովել, ասում են, դուք մեզ պայմաններ մի դրեք եւ հրավորում են բախումներ։ Երբ որ Բագրատ Գալստանյանը, չլինելով ազգային ժողովի պատգամ, չլինելով Կանադայի քաղաքացի, դե ես ուրեմն գնացի ու վրա է տալիս ոստիկանների վրա։ Ոստիկանությունը մեր ժողովուրդը, չի՞, մեր հույսն ու ապավենը մեր ժողովուրդն է։ Գիտեք, որն է մեր ժողովուրդը։ Ինչ։ Ես էլ եմ վիրավորվել։ Փաշինյանը շատ լավ օրինակ բերեցիք։ Փաշինյանը ասել է, ես գնում եմ իմ աշխատավայրը, իրան թույլ չեն տվել։ Երեք падգամավորներին թույլ են տվել։ Իրանք, ես էդ էի բացատրում, բայց ինչի՞ մասին են խոսում։ Երկրորդը կրկնում եմ, հատուկ այն մարդկանց համար, ովքեր նախորդ իմ հարցազրույցը չեն լսել, որ առաջ Հայաստանի Հանրապետությունում ընտրություններով իշխանություն ձևավորելու հնարավորություն չկար, տեղյակեք, որ մի ռոպե կաշառք էին բաժանում, տեղյակեք դրա մասին, գիտեք,
Հա պատասխանեք գլխով, հա թե չէ։ Հա հասկացան։ Չէ, հասկացան, գիտեիք որ կաշարք են, գիտեիք որ ընտրությունները կերծում են։ Հարգելիս, կներեք էլի, բայց միշտ ամեն ինչ կարելի ասել, հասկանում եմ, լսեցի ձեր ասածը։ Լսեցի, իսկ միջազգային կառույցների գնահատականը տեսել եք մեր ընտրությունների վերաբերյալ։ Եվ որոնք են դրան։ Հարգելիս, Հայաստանի Հանրապետությունը, մենք հիմա խոսում ենք ժողովրդավարության անկման աճի մասին, նաև Freedom House-ը ասել է, որ աննախադեպ թռիչկաձև արաբան ենք ունեցել, եւ Հայաստանի Հանրապետությունը այս ժողովրդավարության առումով շատ ավելի առաջ է, քան օրինակ շատ եվրոպական տեխնացու երկրներ այսօրվա, եւ մենք խոսում ենք ընտրությունների մասին, այլ ոչ թե Freedom House-ի մասին, եկեք կամ PDP-ի մասին։ Մենք խոսում ենք ընտրությունների մասին, ճիշտ է, վերադառնանք ընտրությունների, մի տարեք ուրիշտեղ։ Ընտրությունների գնահատականը բոլոր միջազգային կառույցների եղել է միանշանակ, որ ընտրությունները եղել են թափանցիկ, աննախադեպ մաքուր, եւ որ արտահայտում են այն բանը, եւ վերջի վերջով կարող եք դուք խոսել, ես խոսեմ ձեր ալիքներով կարող եք բան ասել, բայց հանրությունը դա գիտի, որ գնումքը վերջում։ Շնորհակալություն։ 17-ին չեք տապալին, իսկ կգաք քորում կլինի։ Չեմ կարող ասեմ։ Ես ասում եմ, ինչ որ անիմաստ գործով, այսինքն նախ սկսենք դրանից, որ իրավական առումով շատ անգրագետ են մեր հարգելի գործընկեր։ Չէ, դա լիս ազգային ժողովի կանոնակարգում։ Չէ, ուրիշ բան եմ ասում, Ռոզաննա ջան, թող վերջացնեմ։ Էլի սկզբից ասում էր ժամը 4:30-ից ենք հավաքվում, որը հարց ու պատասխանի ժամանակ։ Հետո իրան եկանական ջան ասցին, ոնց որ սխալ բան ես ասում։ Այն մի ժամվա տարբերությունն է ալնում, էլի պատմությունն է ալնում, փոխես 18:30։ Հետո ասին 96 ժամ։ Հիմա պարզվում է, որ 96 ժամով չի լինում, որտեղ օրենքի պահանջն է, որ պետք է ամսի 17-ին լինի։ Հիմա տենանք, եթե միջև ամսի 17-ը թազա ֆոկուս չլինի, այդ ժամանակ կխոսենք, բայց նորից եմ ասում, Ռոզաննա ջան, ինչի մի տարի առաջ կամ 2021-ին մենք դա չարեցինք, հիմա պետք է անենք։ Շարժումը մարել է, պարոն Սիմոն։ Ասում են, շարժումը, ո՞ր շարժումը։ Ես կարծում եմ, որ շարժումը որևիցե բանով չի տարբերվում մնացած նախոր շարժումներից, բացի գլխավոր դերակատարից։ Այսօր, այո, բայց ինչով է տարբերվում, ուզում եմ հասկանամ, ինչով է դա։ Ինչ լայն կոնսոլիդացիա, ինչ լայն, ասեն մարդ կուսակցությունները, ասեցին անգամ, ինչ լայն կոնսոլիդացիա։ Նախ ԿՊ-ի կողքը կա Հայաստանի Հանրության ժողովուրդը, բայց ԿՊ-ն խի պետք է ընկնի։ Ինչ դրսի ժողովուրդ։ Հարգելիս, 300,000 ձեն են հավաքել մենակ երկու ուժով։ Կարան թող մի հատ այդ 300,000-ին հավաքեն։ 300,000-ը չէ, դրա 1/3-ը թող հավաքեն։ Ամեն միտինգը, միտինգից ես ինձ հարցնում, ամեն միտինգը 5-ից 10,000-ով ավելի քիչ է ալնում, այդ ժողովուրդը թիվեք ինձից հարց, գնացեք իրանցից հարցեք, ասեք, այ բանը Դանիել Իոնեսյանը, եթե չեմ սխալվում, մեր այդ որևիցե կապ չունեցող եւ թերևս ընկալման առումով ամենա նորմալ բոլորի համար ընդունելի թիվն է, դա գնացեք թիվը նայեք, բա որ ինձ հարցնում ես, ասում ես մարելա թե չի մարել, այդ շարժումը չունի գաղափարախոսություն, այդ շարժումը չունի ծրագիր, այդ շարժումը չունի առաջարկ, կրկնում են կատարյալ ձերերը, ձեռներն էին բարձրացնում, մնում է լսի, պրծել է այդ համանազատման գործընթացը, դա էլ է պրոբե, պրծել է 10 տավուշի մասը, այդ 12 կիլոմետրը պրծել է, այն ինչ որ իրանք այս պայդրությամբ հələ որ չունենք, որևիցե գործընթաց չի կատարվում, միայն ինչ գործընթացի մասին են խոսում։ Լսի, գուցե ես չգիտեմ, գուցե դուք եք պայմանավորված կամ գուցե ձեզ Ադրբեջանից թուղթ են ուղարկել, դուք դա կարդում եք, բայց ես ձեզ ասում եմ, որ այն գործընթացը, որով մենք ուղիղ գծով երբ որ շրջում ենք, դրա մասին բոլորը գիտեն։ Ես չեմ, դա մեղադրանք է, դա մեղադրանք է, կարող է նամակ են ուղարկել ձեզ։ Ահա, ես ռևանշիստ եմ անվանում, ոչ թե Արցախի հետ կապված, իրանք ուզում են ռևանշ լուծեն հեղափոխության համար, 2018 թվականի համար են իրանք ուզում ռևանշ։ Ինչի՞ չի անհանգստացնում մեր քաղաքական իրավիճակը։ Գլոբալ առումով, չէ։ Իսկ ավելին է։ Ավելին է, անհանգստացնում է, որ մարդկանց հետ պետք է երևի ավելի շատ խոսենք, որ չկարողանան այս մարդիկ խափեն նորմալ մարդկանց, իսկ այս մարդիկ խափում են նորմալ մարդկանց, որովհետև անընդհատ ինչ-որ բաներ են ասում, հետո ստիպված են լինում մի մասը բան հերքել, հետո ծիծաղում են ձևական, ասած բաներ են անում, ասում են գլխի ձունգա լրագրողներին, ու ձեզնից ոչ մեկը չի չաթ հավաքում, այն որ դուք ունեք, չէ՞, սովորություն, մեկը ստատուս է գրում, մյուսները մտնում տակը լայքում եք, բաներ եք գրում, չեք ասում լրագրողի հանդեպ, ոչ կարելի ասել այդ գլխի ձունգա։ Հա՞, կատակով, դուք գիտեք դա ինչ է նշանակում։ Բա որ գիտեք ինչը, ես ձեր տեղը չեմ նեղում։ Ինչպես ինչ գործընթաց նախաձեռնել։
ի վերջո չէ նույն մեր հասարակությունն է տարբեր թե մենք հասարակության հետ կռված չենք որ հաշտության նախաձեռնը մենք հասարակության հետ մեջբերումներից բացի բովանդակություն չի պարը։ Երեք ելույթ էր ունենում, անկեղծ ասած, ասենք ես տեսնում էի նաև մարդկանց դեմ, մարդիկ չէին հասկանում, ինչ ասում ես մարդը, ինչ ենք անելու, չէր հասկանում ես մարդը, դե լավելին, լավելին, ինձ մեկա։ Ամեն ինչից ինչպեսին են բոլոր տարիներ են դիմություններ, ինչպեսին են նրանց լիդերները, հասնան է, որ… Նորն է պաստը։ Լավ եմ անում, ձերպես եմ անում, լավ չի չէ։ Դուք շարունակեք։ Պարոն Սիմոնյան, խնդիրն այն է, որ դուք այս կառավարությունը մեղադրում է մի բանում ընդդիմությանը, որ ինքն է իր ծրագիրը գրել է չի կատարել, խաղաղություն խոստացել է չի արել, տարածքի համար։ Դա կառավարության, դա ընդդիմության չի վերաբերվում։ Թող, լսեք, իր քաղաքական գործընթացն է, Կարնե ջան, ես քո մոտ հասուլիսի հարցազրույցի չեմ եկել։ Դա ընդդիմության գործն է, եւ ընդդիմությունը նաեւ միտինգներ պետք կան, դա նորմալ է, նորմալ է։ Մենք 20 տարի Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի դեմ միտինգ ենք արել եւ գիտեմ ես միտինգ անելը ինչա, եւ ինքը պետք է մեղադրի, բայց դատավորը որոշում կայացնողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, ոչ կաթողիկոսն է, ոչ Բագրատ Գալստանյանն է, ոչ օլիգարխներն են, ոչ դաշնակցության անդամներն են, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, հասկանում եք։ Գիտակցեք դա։ Լսեք, ժողովուրդը եթե մեզ բան ունեն ասելու, մենք այդ ժողովրդի հետ կապի մեջ ենք, ինքը մեզ կասի։ Եթե բան ունեն ասել քվեարկության միջոցով, երկու տարած քվեարկությունն ալում, կետակը քվեարկի այլ ուժի, որ իրան բան կառաջարկի։ Բայց հիմա ասում եմ, նույն բաները անընդհատ անելով, այսինքն տարին մեկ գնալ գալ Բաղրամյանում մաղալներ դնել, պալատկա դնել, հավաքելու են չէ՞ մի օր այդ պալատկի։ Ժողովուրդը դրսում։ Պարոն Սիմոնյան, դուք քանի անգամ ձեր ասեք ժողովուրդ։ Ո՞ր ժողովուրդ։ Այսինքն ուզում եք ասեք այն ամբողջ մարդիկ, ովքեր որ հավաքում են, դա Հայաստանի Հանրապետության ամբողջ ժողովուրդն է։ Լուրջ։ Ինչքան մասն է։ Ինչի՞ ես մեծ մասը, ցավը տանեմ, քո անհատական վերաբերմունքը ինչի՞ ես դու որպես իրականություն ներկայացնում։ Ես էլ ասում եմ, ընդհանրապես մեծ մասը չի։ Ասում եմ, որ Արցախից եկած պատգամավորներն են, դաշնակցության ներկայացուցիչներն են, եկեղեցու ներկայացուցիչներն են, որոշ օլիգարխների ներկայացուցիչներն են, մարդ կուսակցությունների 5-ից 7 հոգանոց խմբերն են, ասեցի ովքեր են, եւ ինչ որ մարդիկ, որոնց հետ այո, մենք աշխատելու բան ունենք, որ թույլ չտան, որ իմ ասած մարդիկ իրենց խափեն ամբողջ ժողովուրդն է, լուրջ ես ասում, ամբողջ ժողովուրդը գիտես երբ էր, 2018 թվականին, երբ որ բոլոր քաղաքները առանց որևիցե բացառության գործողություն էին անում եւ մերժում էին իշխանություններին, այլ ոչ թե ամբողջ ժողովուրդն է։ Հազար հոգով ստից գնում են դռան մոտը հարցազրույց տալի, հետո գնում են դռան մոտը հարցազրույց տալի, չար հայացքով եկեղեցական ես ասա, դու տես չար հայացք պետք չունենաս, այդ չար հայացքով ոստիկաններին նայում վիրավորում, այդ իշխանը ժողովուրդը չի, այդ մարդը ժողովուրդը չի, մոռացեք եկեղեցականին, ինչա ռոստիկաները մարդ չի փախում, ռոստիկանը անում է իր գործողությունները, ռոստիկանության գործողությունները կրկնում եմ, էվալա այդ ռոստիկանների ներվերին, էվալա, ես շնորհակալություն եմ արտում, որ այդ սադրանքներին չեն տվում, մի հատ ես, հիմա մենակ դու ես խոսում, թողեք ես մարդը հարցնեմ։ Մի քանի անգամ դուք ազգային ժողովի ամբիոնից ասացիք ընդդիմությանը, որ բայց դրեք մանդատները, եթե նոր ընտրություն եք ուզում, նոր իշխանություն եք ուզում, ի՞նչ եք կարծում, հիմա հնարավոր է այս պահին արտահերտ ընտրություններ անեք, եթե ընդդիմությունը Բայդենի մանդատները եւ դրսում էլ կա պահանջը։ Նախ ընդդիմությունը մանդատները վայր չի դնի, ես դրա մեջ վստահ եմ։ Երկրորդը նույնիսկ իրանք արտահերտ ընտրության պահանջ չունեն եւ մենք ստանձնենք պարտավորություն, որը որ պետք է իրականացնենք։ Նման խոսակցություն մեր մոտ որոշիչը քննարկում չի եղել, չկա ու չի կարող լինել, որովհետեւ կրկնում եմ, այն իրականությունը, որը մարդկանց ոգևորում է եւ հղում է ենթադրենք հայտարարություններ անել, որ հեսա մի ժամ ժամանակ ենք տալի, մենք ես ամիսներով ման չեմ գալու, 7-ից 10 օր միամսյակն ենք նշում այսօր մեր շարժման եւ այլ եւ այլ, այդ այն փուչիկն է, որի մեջ ապրում եք դուք նաեւ կիսով չափ, եւ ձեզ թվում է, որ իրականությունը դա է, բայց դրանից դուրս կյանք կա, հավատացեք գրակը։ Նորմալ է, բայց իհարկե ոչ ոչի բան չեն անում, հիմա Բագրատ Գալստանյանը խնդիր ունի, ինքը ուզում է իրավիճակից դուրս գա,
իրավիճակից դուրս գալու խնդիր ունի։ Ինքը ուզում է, որ լավագույն տարբերակում իրան բռնեն, որ ինքը ասի, դե ես ամեն ինչ արեցի, իրա համար տենց անգլեն արտահայտություն կա, հա, exit strategy-ա իրա համար պետք, exit strategy-ա պետք իրան։ Ես չգիտեմ Շամշանդին լեզվով չեմ խոսում, մի ոպե վերջացնեմ։ Դա իդեալական բանն է, որովհետև տեսեք, հասարակ բան, դուք վելուծեք այն տեքստերը, որոնք որ ամբյոնից հնչում, ես հասկանում եմ, դուք տենց հիացած հույսով, որ հեսա գալու են սրանց քշեմ բան, այդ մի կողմը դրեք։ Ասում եմ, մի գնացեք, կանգնացեք միջև վերջ, ես դա միջև վերջ կանգնած եմ, մնացեք, մենք սադրանքների, այդ ամեն ինչը իր նպատակն ունի։ Ասում եմ հետևյալը, ասում եմ, ժողովուրդ, դե նախ մենք ինչ անենք, չանենք, բանն է մեղավոր, որտեղ մենք դե ասացինք, չէ՞, որ մենք որոյցը կապ չունենք ու եթե սադրանք լինի, դա մենք չենք, այդ մի հատ գցում այն։ Հետո ասում եմ, ես ստեղ եմ, դուք ստեղ եք, որ հետո ասի, դե դե դուք չեք, ես դե ամեն ինչ արեցի, եւ երրորդը գնում է ոստիկանության հետ, այսինքն ի՞նչ է նշանակում եկեղեցականը կամ որևիցե քաղաքացի պետական սա պահպանվող հատուկ նշանակության շենքա, որը որտեղ որ տերորիստական ակտ է տեղի ունեցել։ Ասում է, ես դե գնացի, ասում են, չի կարելի, պատգամավորները կան, ասում է, չէ, ես դե գնացի, բա դա այլ ինչ է, քան սադրանք չի, դա սադրանքա, որ ասում եմ, exit strategy, որ իրան բռնեն, ինք ասի, դե ես ամեն ինչ արեցի, բռնեցին։ Ինչ, այսինքն, դե չկա հանձնաժողովի նիստին, այո, իհարկե աշխատում է, իհարկե աշխատում է, չէ, ոչ ոքի չկա։ Պաշտոնական 2018-ին գաղտնի նոտա է Մոսկվան բողոքի նոտա է հղել Նոր-Նորքի թաղապետարանին Երևանին, ոչ, պաշտոնական Երևանին եւ ես ցանոթ չեմ ԱԳՆ-ին այդ հարցով։ Ինչպես է գնաթում, որտեվ սա ոչ բարեկամական, ոչ բաց այդ ոչ բարեկամական քայլ պաշտոնական Երևանի կողմից Ուկրաինայի զինված ուժերի կարիքների համար օգնության փոխանցման եւ այնտեղ Ռուսաստանի հասցեին արված անթույլատրելի հայտարարություն։ Ես ԱԳՆ-ի փոխարեն չեմ պատրաստում որևիցե բան մեկնաբանել, ոչ բարե Ինչ բառասացի։ Ոչ բարեկամական։ Ոչ բարեկամական գործողությունների մասին թող 2020 թվականից իրենք իրենց գործողությունները նայեն, Հայաստանը մշտապես իրեն որպես հավատարիմ գործընկեր է պահել, երեխայի նայվությամբ հավատացել է, հույս է ունեցել միջև վերջին պահը, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետությանը մենակ չի թողնի, որ Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին չի քցի։ Հազար ներողություն այդ բառի համար, բայց ել չեմ կարող այդ բառը չասել։ Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին Ռուսաստանի իշխանությունը քցել է։ Հազար ներողություն այս բառի համար, թող մեր հերոստատիտողները ինձ ներեն, բայց ես ուզում եմ շատ հստակ լինի։ Մեզ խափել են, մեզ թողել են միայն, միայնակ ես գիտեք ինչ, այսինքն թեթև նախանձով եւ զարմանքով էին նայում, թե ինչպես եւ Իսրայելի ուղությամբ հազարավոր հրթիռներ գնացին, թե ինչպես նավատոր մոտեցավ Իսրայելի սահմաններին եւ սկսեց այդ բաները, որոնք որ ընկնում էին Իսրայելի վրա, իրանք սկսեցին խոցել եւ ինքնաթիռներ բարձացան Կիպրոսից եւ սկսեցին Իսրայելին որպես դաշնակից օգնել, եւ ես չգիտեմ 44 օրվա ընթացքում այլ չեմ խոսում նրա մասին, որ արդյոք արժեր թույլ տալ, որ այդ պատերազմը ներ, արդյոք Ռուսաստանի Դաշնություն 2020 թվականին այդքան թույլ էր, հլ այդ ժամանակ Ուկրաինայի պատերազմը չկար, որ թույլ տվեց, որ մտնեն մեր երեխեքին կոտորեն, արդյոք Կասպիս ծովում մի հատ նավ չկար, որ մի քիչ մոտ գար Ադրբեջանին, կար թե չկար, այդ դա է, այլ չեմ խոսում ամբողջ պատերազմի ընթացքում, որ մենք նաև երեխաների պես հույս ունենալով, որ ինչ որ բան, ինչ որ ձևով մենք կարող ենք կանգնեցնել, բոլոր հնարավոր տարբերակները փորձել ենք, եւ նույնիսկ պատերազմից հետո շատ երկար ժամանակի հեճուկս նրան, որ հայտարարվել է, որ դա Ադրբեջանի տարածք է, որ դա միջազգային, իհարկե միջազգայինորեն դա Ադրբեջանի տարածք է, ի հեճուկս դրան մենք շարունակել ենք ամեն ինչ անել, որ կանգնեցնենք այդ process-ը եւ Ռուսաստանի Դաշնությունը, այլ ընտրանք Հայաստանի Հանրապետությանը, քան ինքնուրույն փորձել իրան պաշտպանել, չի թողել։ Եվ հիմա այդ փորձը, այդ փորձը արևմուտքից պահանջ չկար նման։ Իսկ հիմա այդ փորձը, ներկայացնել որպես ոչ դրական, ոչ բարեդրացական վերաբերմունք, արդար չէ, այսինքն մենք պետք գնայինք ոչինչ անայինք, որ ինքը ասեր, դե պլանն էլ հենց դա։ Նոտային ինչ է հաջողվում։ Ես չգիտեմ, ինչու Ռուսաստան։ Ինչա։ Ինչու դուք ունեք հարցի պատասխան, ինչու Ռուսաստանը միայնակ թողես, դուք ասում եք, որ նաև երեխաներ։ Որտեվ նախապատրաստում էր գնում Ուկրաինայի պատերազմին եւ Սիրիայում ինքնաթիռ խփելուց հետո մեծ գործարք տեղի ունեցավ, որի
հիմնարար վերջնական նպատակներ այս տարածաշրջանում ունենալ հնարավորություն հնարավոր սանկցիաներ շրջանցելուց կամ գիներ գործարք Թուրքիայի հետ կամ այո կամ գիներ որը պետք է հայերը վճարեին որտեղ հայերը ընտրել էին անկախ լինելու տարբերակը որտեղ հայերը ընտրել էին ինքնիշխան լինելու տարբերակը հայերը պետք է պատժվեին հայերը պետք է պատժվեին որ ընտրություն չունենան հայերը պետք է պատժվեն որ ստեղի նախագահ զանգեր ասես դե ես եմ ընտրվում իրան ընդդեղից շնորհավոր էին ու ինքս դառնա ստեղ լեգիտիմ նախագահ որ մարտի 1 էր անեին ամբողջ գործարքը դրա մասին է եղել հիմա մեր մեղքը կա նաև գործարք եւ պատիժ այո այո նպատակը եղել է հետեւել երկու նպաստակ մի հրկրակոցով այսինքն գործարք անել ստանալ այդ ճանապարհը այդ հաբը որը որ հիմա ադրբեջանը եւ Թուրքիան հանդիսանում են իսկ հայաստանի գինը եղելա որ Հայաստանում իշխանություն կփոխվի եւ կգա պրոռուսական իշխանություն հազար անգամ դրա մասին ասել են որը կասի դե նախկինները այդ դեպքում արդեն մենք կլինեինք նախկինները մեղավոր են եւ այսօր Հայաստանը պետք է լինի Բելարուս-Ռուսաստան միության անդամ որտեղ մենք այլ ձև բացի ռուսների հետ լինելով մենք անվտանգ չենք կարա լինենք մենք չենք կարա գույություն ունենք եթե ռուսը չլինի մենք գույություն չենք կա հիմա մեր մեղքը կանում է նրանում որ մենք ասում ենք ոչ մենք պետություն ենք մենք ազգ ենք եւ մենք պետք է ինքնիշխան լինենք։ Մեր մեղքը է դա, որ մենք ուզում ենք ազատ լինենք, ուզում ենք ընտրություն ունենանք։ Էս է մեր մեղքը։ Պարոն Սիմոնյան Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ից նաեւ հավքի հետ են կապոց հայտարարություն արել, նշելով, որ Երևանը պարտավոր է կատարել ֆինանսական պահանջները։ Լավ, դուք թող իրանք հենց մի հատ իրանք իրանք պարտավորությունները վերջի 2-3 տարվա ընթացքում կատարեն, խնդրում եմ, էլի։ Թող ռուսերեն ասեմ, որ հասկանա, չիաբի կարովը մուչալը, իխ կարովը բմալչալը։ Ով ով խոսա, իրանք թող սուս մնան, էլի, հապկը պարտավորություն, լուրջ, իրանք մեզնի պարտավորություն են ուզում։ Կարինեին հարցրեք, կասի քանի տեղում են ադրբեջանցիները ներխուժը Հայաստանի տարած, որը նաև հապկի տարածքը։ Հարցրեք, ու ընդդիմությանը հարցրեք, դա ընդդիմությունը շատ լավ կասի։ Էդ իրանք իրաց պարտավորությունները դորդու բեշ արեցին, էլի ժողովրդական լեզվով ասեմ, մնացել է հիմա մեր փողը չենք տվել, ինչի համար։ Ինչի համար, որ երբ որ սեպտեմբերին Ադրբեջանը 15 տեղից հարձակվել էր Լեռնային Ղարաբաղի վրա, Ռուսաստանի նույն ԱԳՆ-ն կոչ էր անում Հայաստանին եւ Ադրբեջանին բան անել, հա, պահպանել խաղաղությունը, այն դեպքում որ Հայաստանը որևիցե բան չեր անում եւ ընդդիմությունը մեզ դրա համար մեղադրում էր։ Դրա համար, հա, ինչի համար։ Իսկ առաջվանման պնդում եք, որ ընդդիմությունը Ռուսաստանի աջակցությունն ունի։ Պասերով Պասերով աշխատվող բանա եւ նպատակը Հայաստանում նոր իշխանություն ստեղծելն է եւ դա գաղտնիք չի որևիցե մեկի համար։ Ակնկալում եմ, դա չի նշանակում, որ ուղիղ զանգում ասում են լեյտենանտ չեմ ուզում այլ բառ ասեմ, լավ, դու պետք է այսօր սենց բան անես, պարզա, բան, սենց նարատիվ են ստեղծում, որը որ առաջագնում բլոգերներով, բանով, կարգով խոսերով։ Դա դեր ամը բանա։ Ուկրաինի հետ կապված, այցի հետ կապված ի՞նչ տեղեկություններ ունեք։ Չունեմ տեղեկություն։ Այլ հարցեր կան։ Ասում է, որ Թուրքիայի Հայաստանի իշխանությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների աջակցությունը վայելում եւ անհանգստացած են, որ այստեղ Հայաստանում հնարավոր է իշխանություն ունենալ։ Այս մասով։ Դե տեսեք, եթե տենց բան կա, ապա ինչի, եթե Չէ, եթե տենց բան են ասում, ապա ինչի մենք անընդհատ հարվածի ենք ենթարկվում այդ նույն կողմից։ Այսինքն, եթե դու ինչ-որ մեկի հետ աշխատում ես, դե իրանց մեղադրանք, հա, ապա ինչի են իրանք քեզ հարվածում։ Այսինքն, այն ինչ որ անում է Ալիևը, այն ինչ որ անում է թուրքական կողմը, չէ՞ որ թուրքական կողմը ասում էր, որ Ղարաբաղի հարցը լուծվելուց հետո մենք սահման կբացենք, բայց այսօր փաստացի այդ գործընթացը շատ առնվազն դանդաղել է։ Բա ի՞նչ քայլերով է դա երևում, որ մենք իրանց աջակցությունն ենք վայելում։ Մեզ բոլոր տեղերից հարվածում են այսօր բոլոր էլիտաները, օլիգարխիան, եկեղեցին, դաշնակցությունը դուրս է եկել մեր դեմ եւ միակ մեր սատարող, դուք ինձ հարցնում եք, ով է ձեզ սատարում, ես ինքան հպարտ եմ, որ ես կարողանում եմ ու վստահ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Ես ոչ ինքնախապեությամբ եմ զբաղվում, դուք էլ գիտեք, որ մենք ժողովրդի աջակցություն ունենք։ Երեք չորաչորը։ Այսօր գնացել էի հեծանիվի խանութ, ուզում էի ինձ հեծանի վառնեի, քաղաքով երկար քայլել եմ, երկու խանութ եմ գնացել, չէ, նաև կարող է վարչապետի հետ քշեմ, բայց ես շատ վաղուց էի սիրում, ես ավելի տենց ոչ սպորտային եմ սիրում։
Ինչու ոչ, բայց չէ, տենց չես, միշտ եմ սիրե, բայց ինչու ոչ, այլ, նաև այո, հարցը դա չի, կարինեն արցման եպ եք շվվել, այս վերկու որ առաջ, նաև օթանավականում, որնակ հետ գալուց օթանավականում եմ շատ երկար շվվել մեր հայերի հետ, որոնք Հայաստան էին վերադառնում, Վարշավայի օթանավականում, ինչին? Դե չգիտեմ, եթե ինձ պատճում հետս նկարվում էին ու գալիս էին միտինգի էին մասնակցում, շատ տարօրինակ կլինի, էլի։ Չէ, կարողա տենց ծանիվ երեկոյան քշեմ, բայց դժվար տենց լինի։ Այո։ Այսօր առավոտյան ենք զրուցել։ Ասաց ինչ կա։ Ասաց ինչ կա, ասի ոչ մի բան, ասաց լավ։ Յուրաքանչյուր, յուրաքանչյուր ժամանակը հրաապարակից նկարեցի։ Յուրաք, բայց ինչի՞ չդնեն, դուք չեք դնում, դուք չեք դնում։ Հարգելի՛ս, դե կարևոր չի հրաապարակը լեցունը թե լեցուն չի, կարող կարա հրաապարակում կարա լինի, հրաապարակում, լսեք, հրաապարակում կարա լինի 15,000, ոնց որ երեգեր, կարա լինի 32,000, ոնց որ առաջին հանրավակի ժամանակ էր, կարևորը դա չի, կարևորը ասելիքն է, օրակարգ չկա, հասկանում եք, առաջարկ չկա։ Հլա ասեք, հլա ասեք։ Ինչո՞, իրենց բնութագրումը։ Իրենց բն մի րոպե, իրենց բնութագրումը չի համապատասխան։ Չէ, օրակարգը այն է, որ դու ասում ես, գիտես ինչ, ես առաջարկում եմ սա եւ առաջարկում եմ սա։ Իր առաջարկը հետեւյալ, ինքը միանգամից սահմանազատում։ Ընդունելի չի իր առաջարկը։ Դա իրան չի վերաբերում, ինքը դրա լիազորությունը չունի։ Ինքը կարա առաջարկի, օրինակ, նոր եկեղեցական որովիցե տոն մենք քննարկենք, կարա առաջարկի որովիցե աղոթք։ Դա իրան չի վերաբերվում։ Իրան ժողովրդը ձեն չի տվել, հասկանում եք։ Շատ ուրախ եմ։ Տենց Վազգեն Մանուկյանն էլ էր առաջարկը։ Ինչ է ասում Վազգեն Մանուկյանը այս իրադրության մասին։ Դրա գաղափարը էն էր, որ այդ գաղափարախոսության մեջ ներառված էր այն կոռուպցիան, որը որ կար, ներառված էր կեղծված ընտրությունները, ներառված էր անարդարությունը, որոնք մարդիկ ունեին, ներառված էր ընտրության հնարավորության բացակայությունը, շատ բանի մասին միշտ խոսում է, բոլոր Անգլիայում, չգիտեմ, Գերմանիայում, բոլոր երկրում խոսում է, այլ հարցը հանրությունը դրան ինչ արձագանք է տալիս, այլ հարցը մենք ընտրություն ունենում ենք, թե չենք ունենում, այլ հարցը թե դու այդ առաջարկը կարողանում ես մատուցել հանրությանը, թե չես կարողանում։ Ես պնդում եմ, որ իրենք չեն կարողանում, եւ իմ խոսքի ապացույց այն գործընթաց եւ ապիկար քայլերն են, որոնք տեղի են ունենում։ Բանջարան, երբ որ ասում եք մեզ բոլոր կողմերից հարվածում են, ընդհանրապես երբ որ մեկին անհատականացնեն, բոլոր կողմերից հարվածում են, կարծում եք հենց բոլորն են մեղավոր, թե այդ մեկն է լայվ թույլ տվել, որ իրեն հարվածում են։ Դե գիտեք ինչ, հաշվի առնելով, որ ես իմ ամենահիմնական եւ կարեւոր դաշնակցին համարում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ես համարում եմ, որ իրանք են մեղավոր, որովհետեւ իրանք փորձում են Հայաստանի Հանրապետության ժողովրդից խլել օրինակ ընտրության իրավունքը, որը ես թույլ չեմ տալու, չի լինելու տենց բան։ Ովքեր են իրենք, ուզում հասկանամ, ովքեր են Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, ասենք Սասնա ծռերը, որոնք մտան ոստիկան սպանեցին, ՊՊՑ գունդ գրավեցին, ով, հլը մի հատ ասեք, էլի այդ անունները տվեք, էլ ուզում եմ հասկանամ, ում մասին եք խոսում, նույն Ռոբերտ Քոչարյանի, նույն Սերժ Սարգսյանի մասին եք, հա, իրանք են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Քոչարյանը, հարգելի՛ս, դուք ուշ եկաք, լավ չէիք լսում, որտեվ ձեր ամենասկզբին ձեզ այդ հարցին պատասխանեմ, որ քայլում եք երևի այդ մասն անգեր։ Այդ նույն մարդիկ եկել են հիմա ուզում են ուրիշ դեմքով ներկայանալ ու դուք ուզում եք իրենց ներկայացնել, որ դա Հայաստանի Հանրապետության ժողովրդն է, Հայաստանի Հանրապետության ժողովրդը այնքան է մերժել այդ մարդկանց, որ այդ մարդիկ վախենում են քտները դուրս անեն, գնան իրենց կազմակերպված հանրահավաքին, այդքան մերժված են իրանք, դուք չգիտեք դա, դուք որ կմերժեն կտեսնենք, դուք չեք տեսնում դա, չեք տեսնում, հələ վերջը գալիս են հանգուցալուծում, հետո գալու հանգուցալուծում, ի՞նչ հանգուցալուծում, ախր ես մի րոպե կարենը պատասխանեմ, ի վերջո մարդիկ է, ովքեր են, Կարեն Ավաքյաննա, Աննա Մկրտչյաննա, հասկանալը կարեն պատասխանեմ, ինչի հետ եփենք ուշ կիրառել, երեկոյան ուշ չկիրառեցին, Եթե ուշ կիրառել, եթե ոստիկանները վրա չհարցակվեն, չփորձեն գրողել, չփորձեն օրենք խախտել, ինչի՞ պետք է ուշ կիրառեն։ Քի անցյալ անգամ ուշ կիրառեցին, իրանք եկան իրանց խորոված արեցին, մեր գնդակահարության տեսարանը ազգային ժողովի դեմը բեմադրեցին, երկեցին, պարեցին, ուրախացան, գնացին տներով։ Հիմա էլ բերել են, շարել են, հիմա ասել եմ, չէ՞, էշ նստել է մի այբա, էշից իջնել է մի ուրիշ այբա։ Հիմա գալու են այդ նորից սուս ու փուս այդ պալատկեքը հավաքելու են եւ գնալու են պատրաստվեն թեժ աշնանը։
Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան։